Հայ ողջույն անգիներիս արագ անդրադարձ մեր վաղվա այսպես ասած հարգանքի տուրք մատուցելուց հետո շարժվելու ենք առաջ մեր գործերով ասել ենք ինչպես միշտ գործանելու ժամանակն է, որովհետև խոսելուց են կողմ բան չենք տեսել եւ կշերք ունեցող, այսպես ասած շոշափելի տարբերություն բերելու աշխատանքի առջև գտել ենք շատ խցանումներ եւ խոչընդոտներ, բայց այդ խցանում խոչընդոտները այն տեսակի ուժը, որ կանգնեց Երևանում երթի, երբ մեր պետությունն էր հռչակել, որ Երևանից դեպի Եռաբլուր պիտի երթ լինի, այն նման ուժն է, որ մեզ տալիս է աշխատելու գիշեր-ցերեկ եւ ամեն ինչ կապելու հայրենիքի հետ, այդ եռանդ ցանկություն եւ այդ օրտնված սուրբ ուխտը, որ գանք տուն ու մտնենք Վան։ Նախ երթին, ինչպես միշտ, փառքը անվան հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն Հիսուս Քրիստոս Աստված է, ով նստավ ընդ աչքն մեր հոր եւ գալիս։ Անգիներս ես մեր military եւ ռազմական կոմպոնենտը այսպես ասած զեկուցելուց, զեկուցողական հայտարարություն եւ զեկուցողական ու լրատվական ձևով ձեր ներկայացնելուց առաջ պիտի խնդրեմ հասկանաք, որ կարիքը կա որոշ բաներ ոչ թե բացատրելու իմ ժողովուրդս հասկացող է, բայց այսպես ասած ասելու, հա։ Կարամ մի հատ ջուր կարամ խնդրեմ այն կողմից, որ գակ չեք երևա, ասենց այն կողմից մի հատ ջուր, այն մի կողմից սենց մի գավաթ ջուր էլի, ջուր տվողել չկա այ մարդ։ Ուրեմն անգիններ, սկսենք սկզբից։ Երկու կետ պիտի նշեմ, որոնք շատ կարևոր են, որպեսզի իմ ազգս ու ժողովուրդս հասկանա, թե ինչպես կարելի է այս ամեն ինչին նայել եւ շատ հեշտ ու թյուրուն է, ուղղակի մի քիչ ուշադրություն է պետք, որպեսզի կարողանանք ճիշտ պատասխանատու կաբինետների ուղղությամբ մեր մատերը մատնացույց անել, առանց այս շվարացնող եւ դիվերսիվ այս կլանադաշնակա եսի մինչ 17 պլյուսները, հա, այս աղմուկներն ու խոչընդոտները մեր ինքնիշխան պետականություն կառուցելու ճանապարհի առջև, այս խոչընդոտներին թույլ տանք, որ մեզ շվարության մատնեն, կներեք։ Ուրեմն առաջի հերթին անգին ազգ, յուրաքանչյուր պետություն, որ գոնե որոշ չափով էլ, այսպես ասած, ժամանակակից դարաշրջանի կառավարություն ու պետությունը եւ իր առջև ունի ռազմական եւ պատերազմային խնդիրներ, այսպես ասենք։ Այդ պետությունը, ինչպես որ մեր Հայաստանի Հանրապետությունն է, աշխատում է պատերազմի 3 աստիճաններով, ուշադիր լսեք։ Սա մի անգամ բացատրել եմ, ավելի պարզ եմ ուզում բացատրեմ, որպեսզի հասկանալի եւ հասանելի լինի։ Ուրեմն 3 աստիճանները պատերազմելու, երբ երկիրը պատերազմի մեջ անգիններ։ Առաջին ամենաբարձր աստիճանը դա պետական ստրատեգիկ աստիճանն է։ Հետո գալիս է օպերատիվ, օպերատիվից հետո գալիս է տակտիկալ։ Այս 3 աստիճաններն են միայն։ Եթե ուշադիր լսեք, շատ պարզ կհասկանաք, թե ինչ է տեղի ունեցել եւ այո, գերագույն հրամանատար, բայց նորից էլ ով ումից հետո է, թե պրեզիդենտ ու վարչապետն են մեղավոր, թե մեղունի մեղավոր, ավելի պարզ կհասկանաք։ Ուրեմն բալիկներս, ուրեմն այսպես անգին ազգ, առաջի հերթին ստրատեգիկ աստիճանից սկսենք, որտեղ նախագահ Արմեն Սարգսյան, վարչապետ Նիկոլ Փաշինյան, Պաշտպանության նախարարություն եւ այնտեղից ճյուղավորվում է գլխավոր շտաբի պետերը այս կողմ են կողմը։ Նրանից հետո երբ անցնում ենք, դա ստրատեգիկ աստիճանն է։ Ուրեմն նախագահ ու վարչապետ, հա, պաշտպանության նախարարություն, որը այսպես ասած շլամբավուի հենց մեջտեղն է կանգնած,
զինվորականություն եւ քաղաքականություն, պոչը խաղցնողն է էդի։ Մենք նորից էլ քաղաքական գործիչ ենք համարում նախարարին, հա, այսպես եմ անում, որովհետեւ իրոք իսկապես լիարժեք կանաչ երկրից չի, արգելաձողից ներս չի, զորամասի մարդ չի նա։ Նախարարա դու ողջույնի ես կանգնում ես կողմենքով պաշտպանության նախարար բան, բայց փողկապ կապող տեսակն է եւ ոչ շապիկը ցույց տվող, հա։ Ուրեմն ստրատեգիկ աստիճանը առաջին եւ բարձրը անգիններ նախագահ Արմեն Սարգսյան, վարչապետ Նիկոլ Փաշինյան, պաշտպանության նախարար, որ հիմա Վիեննայում կայֆավատ հետո իր դուրը կծեցենք Դավիթ Տոնոյան, եւ նրանից հետո, ասենք, գալիս էր գլխավոր շտաբի պետը, որը որ գնում գալիս է բանակի եւ նախարարության մեջ, հա։ Գլխավոր շտաբի պետը եւ իր անմիջական կաբինետը, պաշտպանության նախարարը, նախագահ Արմեն Սարգսյանը եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այս կազմը, այս ստաֆը ստրատեգիկ աստիճանն է պատերազմելու։ Անցանք ներս օպերացիայի օպերատիվ շտաբի աստիճանը պատերազմելու, դա գեներալ, ասենք, Ջալալը, օրինակ Զորավար Սամվել Բաբայանը, որ մասնակցել է որոշ չափով ծրագրի, հա, բայց այդ մարդը զինվորական ծրագիր չի ներկայացրել, ուղղակի ասել է, եթե սենց չանեք, գլուխներդ այդ ստոլբին եք խփելու, եւ ճիշտ է արել, եւ ճիշտ է դուրս եկել։ Դրա համար ռազմական հանճար մարդ, ինչպես Ջալալն, ընդունել է նրա առաջարկը։ Ուրեմն ստրատեգիկ աստիճանի վրա հասկացանք ովքեր են։ Օպերատիվ աստիճանի վրա նրանք մշակում են ռազմական գործողությունը արդեն։ Ստրատեգիկ աստիճանի վրայից բուն նպատակ եւ հերակա ծրագրեր ներկայացնելով, որ պետք է SS գործերը լինի այսպես, որպիսի հաղթանակով դուրս գա մեր հանրապետությունը, մեր երկիրը, եւ մաքսիմալ շահերը հաղթանակ եւ արդյոք ինչն է արժեքը եւ քանի անգամ բացատրել եմ շահերը, cost and benefit of war, հա, դա մշակվում է ստրատեգիկ աստիճանի վրա, բայց օպերատիվ աստիճանի վրա արդեն հանձնարարություն ստացած աստիճան է։ Բարձա որոշումը կայացնում ենք, որ պետք է պատերազմենք, այս մարդը թե չէ գալու է, թուրքը միևնույնն է, պիտի գար, պետք է պատերազմեինք, այո, կամ պաշտպանվեինք, կամ հարձակվեինք, այս կողմենքով։ Սո ստրատեգիկը իմացակ ովքեր են։ Հիմա օպերատիվ աստիճանի վրա Ջալալ Հարությունյան, այնտեղից մնացած գեներալները, մույսերը, որոնք օպերատիվ աստիճանի վրա են, բայց հրամանատարություն, որոնք բրիգադայի հետ շարժվում են դաշտում, նրանք երրորդ աստիճանն են, վերջինը, տակտիկալ աստիճան, տակտիկալ նշանակում է գործնական, արդեն գործողության դնել։ So, տակտիկալ աստիճանի վրա եղած դավաճանությունը, որը ես կարժեքավորեմ եւ գնահատեմ որպես այսպես ասած treasonous աստիճանի վրա military coup, այսինքն հակապետության գործողություն, որպիսի վայր նետես քո պետականությունը, այսինքն նույն գործողությունն ես անում ներքին, ինչ որ տեղի ունեցավ, եւ դա տակտիկալ աստիճանի վրա տեղի ունեցավ, որի մեջ հիմարություն է ուղղակի ստրատեգիկ աստիճանի կառավարության մեղադրել, ինչ որ տեղի ունեցավ, եւ այնինչ որ տեղի ունեցավ treasonous աստիճանի վրա, ոչ թե պետական դավաճանություն, այլ ուղղակի ծառայել թշնամուներ։ Հասկանում ենք իրար, military coup, կառավարության եւ պետականության ինքնիշխանության վրա հարձակման գործողություններ եւ իրականացրին, որի միջոցով տակտիկալ աստիճանի վրա դավաճանությամբ հանձնեցին հայկական հողեր։ Ստրատեգիկ աստիճանի վրա կառավարության անդամներին մեղադրել ասելով, որ ինչի տվիր հողը, դա նույն բանն է ասելու, որ ասում եք ինչի Նիկոլ Փաշինյանը գնեց Սու-31, բայց Նիկոլ Փաշինյանը տուրբինի մեխանիկ չի, երկրորդ հերթին ռազմական մասնագետ չի, նա ունի chief of staff,
եւ չմեղադրելով կառավարությանը ինչու է այդքան հաճախ փոխել, պաշտոնից դուրս վռնդել, օրինակ ԱԱՑ-ի պետ կամ այս կողմեն կողմ, որովհետեւ մակրազտվելու process գոյություն ունի, որի մեջ գնալով ամեն ինչ ջրի երես ելավ, չէ։ Մենք վաղուց գիտենք, որից հետո է ուղղակի ուզում եմ ազգս հասկանա անգինազգ, որ 3 աստիճանները, որ խոսում ենք, անգրակետ չգտնվենք։ Այս մեկը հատուկ առանձնահատուկ վերաբերվում է լրագրողներին, correspondent ժուրնալիստներին, գոյություն ունի սպեցիալիզմ, գոյություն ունի մի քիչ հետազոտություն տվյալ ոլորտից խոսելուց առաջ այդ ոլորտից հասկացող մարդկանց հետ, որ նման հյուր պիտի ունենամ, ինչ կարծիքի ես, ինչ հարցնեմ։ Մի քիչ հետազոտեք, որովհետև կան հարցեր, որ կտակ, եթե այդ մարդիկ ձեր նման լրագրողներ անգրագետ գտնվեն, կվտանգեն երկիրը, բանակը, այսպես ասած կբացահայտեն շատ չի կարելի արտահայտվելիք ինֆորմացիա, հա, արգելված, այսինքն classified եւ declassified ինֆորմացիա գոյություն ունի։ Պիտի խնդրեմ մատնացույց անելը կասեցնենք։ Այն ինչ որ դիտարկեցինք Եռաբլուրում, ձեզնից անակնկալ չի, որովհետեւ դուք միայն Եռաբլուր չի, դուք մայրաթոռ եք թույլ տվել, որ ներխուժեն։ Ձեզնից ամեն ինչ սպասելի է։ Ձեր գլխավոր խնդիրը, մեր գլխավոր խնդիրը, մեր ամենամեծ խնդիրը, գիտեք որտեղ է, էջմիածնում է անգին ազգ։ Ազգս անհովիվ է։ Սա վերաբերում է արդեն մոտավորապես մոտենում է 13 միլիոնից ավել, 14 միլիոն Աստված կրկնակին դարձնի իմ ազգը շատ լինի։ Երիտասարդները թող շատ սիրեն, իրար շատ շատանան։ Բայց իրականությունը դա է անգիններ, եւ քնծիծաղով չեմ ուզում ընդունեմ, ուղղակի հավատս չի գալիս, որ այդ աստիճանի դուք իջնելու ընդունակ եք։ Որովհետեւ հայոց աշխարհիս պարիսպները պահպանիչ եւ խիզախ պահակներիս վահանի վրա վերադարձած դեր շիրիմը չպաղած, դուք ռսի վագզալը սարքեցիք, որովհետև բնիկներն եք դուք պարսիկի ցրցամ բրնձակեր ու հացակեր։ Հասկանում եք, դուք գեներում շատերդ հայ չեք։ Չկա ձեր մեջ ձեր սրտում Աստված, ինչպես որ ձեր հանրային ռադիոից ստեղ ուղարկած թաթար են ես մարդիկ ստեղ, որ դեսպանատան արջև մի քանիսը վեր են կացել եւ սպյուրք կոչելով մի ամբողջ ժողովուրդ, որ ապրում է Ամերիկայում, նրա անունից խոսելով ինչ որ պետականության վրա հարձակումներ են իրականացնում։ Բանավորորեն։ Հողատուն որն է, դու եթե կանգնած լինեիր այդ զինվորի կողքին, դու բայրակտարից գաղափար ունես եւ նրա guidance system-ից spike ես կողմեն կողմ, որ անձրևի պես թափում էր։ Մարդ ոնց կարա այդտեղ էլ կանգնի ու ինչ որ կռիվ տա։ Մարդ ոնց կարա այդքանը։ Հասկանում եք, դուք 27, 25 տարին, 27 տարիներ կերել եք այդ բանակը։ Հիմա ուզում եք ուտողներին ետ բերեք, չի ստացվելու։ Անգինազգ ամսի ուրեմն 21-ին ինչ որ դաշնակները հավաք են անելու հակապետական։ Սա շատ ընկած հերոսների շիրիմները Աստված լույս իջեցնի նրանց գերեզմաններին, շատերի, ես վստահ եմ ասում, ծնողների ու ընտանիքների կողմից, ազգ ու ժողովրդի կողմից, դաշնակներ թքում ենք ձեր ամբողջ պատմության, ձեր էության, ձեր անարժանապատիվ այդ գերբի վրա, եւ մենք վռնդում ենք ձեզ մեր հայ կյանքից։ Սա կարճ ու կոնկրետնա, որովհետև հիմա ժամանակն է ձեր դիստաբլիզացման օպերացիաները ընդհանրապես ոտնակող, այսպես ասած, զսպելու, որ մենք ունենանք այդ
սինկրոնիզացված աշխատելու հնարավորությունը, որպեսզի մի հատ նայենք ուր ենք, այդտեղից այսպես ասած վերահամրապնդենք եւ վերալիցկավորվենք գալիք մեր աշխատանքների համար։ ԻՊՀ-ն դրամբաց է եւ ուրախ եմ, որ աղջիկներն են միանում։ Ես երեք որոշեցի քույրերից մեկին գրեցի, որ անպայման այլևս, որովհետև ունենք քույրեր, որ զինվորական համազգեստի մեջ են։ Ռազմական վարժություններին մի քանիսը մասնակցում են, մի քանիսը ավակ Գերագույն խորհրդի են մասնակցում, երբ ավելի մեծ ժողովակայանում են կողմ են կողմ, դու դա սուտաները, այդ ժողովները, հա։ Որոշեցինք աղջիկների հայ կանանց բրիգադան առանձին սկսենք շատացնել։ Եվ ես ժամանակին խոսք եմ տվել անգինազգ, որ վարժությունները կստանան եւ մրցույթ կկայանա։ Ես ուզում եմ մի հատ իմ քույրերս տղաներին ցույց տան, որ իրանք էլ են ընդունակ։ Ես կասկած չունեմ։ Եվ եթե որևէ մեկդ ունի սիրեկան, որ հանկարծ ազգից բարձր կդնի իր գուլյատն ու կայֆավատը, դա տղամարդ չի քույրս, քացով ոռին տուր կյանքիցը դուրս հանի։ Մտի հայկական լեգիոնի կորպուս։ Եվ այնքան սիրուն ու շեն ու շնորհքով երիտասարդներ կան, որ բոլորին ցույց չենք տվե մենք։ Բոլորիդ կկարգենք, կարգ ու կանոնով, պատվով, այսպես ասած թագ ու պսակով հարսիկներ կդառնաք բոլորդ, բայց այն լակոտը, որ կան այսօր 50 տարեկան պլյուս լակոտներ, որ իրենց հաճույքը, քմհաճույքը վարքյանի ավելի նախընտրելի է իրանց համար վարքյանի տակ, քան ազգ ու հայրենիքը, դա տղամարդ չի, դա քեզ էլ կլքի կդավաճանի, դրա համար քացով հետույքին տուր կյանքիցը դուրս հանի քույրս։ Նա ով հայրենիքի համար անում ամեն ինչ առաջնահերթ, այդ տեսակ տղամարդ է պետք քո կյանքի մեջ հայուհի։ Մեր քույրերի հատուկ առանձին աղջիկների ու կանանց բրիգադա կազմվում, հրճակում ու հայտարարում ենք, տղեկ գործ ունեք։ Ես ասում եմ, այս մրցույթը մի քիչ վիզքորելու, մտածելու բան է, էլի, որտեվ խայտարակություն չի։ Ուղղակի կարաք դուք պարծենաք, որ մեր աղջիկները այդքան հզոր են, որ ընդհանրացած մրցույթի մեջ եւ այսպես ասած academic եւ operative, հա, operations and tactical, երեք առանձին մասնիկների ու մոդուլների բաժանված, մոդուլները շատ անգամ ասում ենք դասացուցակի վրա, բայց այսպես ասած երեք մասնիկներից բաժանված եւ աղջիկներին, որովհետեւ կանայք են, նրանց ֆիզիկականը ուրեմն մրցույթի մեջ բերվում է նույն բանակի ստանդարտով ենք նայում, նրանցը մի քիչ ասենք նրանք չեն պարտադրվում անելու 15 մինիմում push-up, այդպես չի։ Բայց ընդհանուր սկորը, որ գումարում ենք, եւ ակադեմիան եւ operations արագ մտածելու որպես հրամանատարություն, որոշում կայացնելու ցերեկային լույսով եւ գիշերային օպերացիաներ, հարցակման եւ ծուղակ գցելու օպերացիաներ իրականացնելու, տղա եկեք մրցեք աղջիկների հետ, ինչ ասեմ։ Ես ուղղակի այդ ռեակցիանից, այդ reaction-ը ձեր դեմքի մի քիչ վախենալու է լինելու, որ իմանաք, որ աղջիկները մեր այդքան մեր կանայք ընդունակ են։ Հա, ուղղակի շատ երկար ժամանակ անհովիվ եք մնացել, սա է խնդիրը։ Ազգ իմ սիրելի, ամիսը 2 օր ոչ մի բանով չեք զբաղվում։ Հիմա չկա ուրիշ ճար, Google-ով նայի, մինչև գամ հասնեմ տուն։ Ամիսը 2 օր բոլորդ համակարգչով կեղնի, կոմպյուտերով, թե գրքով կգտնես, թե ինչ։ Այն բանը, որ դու չես կարդացել եւ չես նայել, չես ուսումնասիրել, որ ռազմական է, զենքի հետ կապված է, ամիսը 2 օրը։ Բոլորդ պարտադիր ռազմական բանակ եւ զենքով զբաղվեք։ Լինի դա գրքով, թե մինչև առաջ աստված գանգտուն վան մտնելուց առաջ իսկական զենքով։ So բոլորդ ազգովի ամիսը 2 օր զենք ու զրահ ուսումնասիրեք, մինչև գանք հասնենք տեղ եւ արդեն հասել ենք տեղ։ Սուրբ հոգով մխիթարվեք,
բոլոր նրանք, ովքեր ազգին նվիրել են մարտիրոսած Սուրբ հերոսներ։ Խոնարհվում ենք ձեր բոլորի առջև, Աստված իրենց բոլորի հոգիները լուսավորի։ Նրանք ընկել են հանուն իվասն հավատով ասն հայրենիած, դա նշանակում է նրանք դրախտում չեն էլ վերադառնա, եթե ընտրություն ունենային այս խառնաշփոթ աշխարհը անկիներ։ Բայց չմոռանանք, որ աշխարհի աղը եւ լույսը մենք ենք, այդտեղ մի քանի ազատամարտիկ էլ ինչ որ, չգիտեմ որ ազատամարտիկներն եք եղել, չենք թույլ տա մտնի Նիկոլայես կողմիկ, այս ինչ եք անում։ Այս ինչ եք անում։ Երաբլուրը դուք հրճակել եք, բայց չէ որ դա բոլորիս է պատկանում, որպես պատվոթագ, որպես բարձր սրբություն։ Դա ծնողները միայն այդտեղ իրավունք ունեն, մայրերը ձայն բարձրացնեն, բայց ոչ ախր մենք շատ լավ գիտենք, որ նույնիսկ հենց Եռաբլուրում ձեզ մի քանիսիդ փող են տվել, հենց այդ հողի վրա, դոդոգոգո բոբոները, մենք գիտենք, մենք նկարողներ ենք ունեցել այնտեղ, դուք այդ աստիճան կաք, վաղը մոմավարություն է տեղի ունենալ, և մեր ծաղկեպսակ կամ դափնեպսակ և մեր ժամանակը, երբ լիգիոնը ծաղկեպսակա դնում, շատ խիստ զգուշացնում եմ։ Գլենդելի Բրբենքի, Փասադենայի և Լոս Անջելեսի ամբողջ ոստիկանությունը բերեք, եթե հանկարծ այդ պահին որևէ մեկը իմ մարտիրոսած Սուրբ հերոս եղբայրների հիշատակը անհարգալից տեսնեք և աղմուկ հանեք մեկ նույնիսկ սպեք, ես ձեր տեղը գլխանք ցույց կտամ, անձամբ, մենք հարգանքի տուրք ենք մատուցելու, զինվորական ձևով, Հայաստանի Հանրապետության հիպատոսարանի շենքի առջև, որովհետև չունենք ուրիշ ճար, դա է հիմա էստեղ, վաղը կիրակի օրը, ժամը ուղիղ 17:00 երեկոյան 5-ին, այնտեղ ելույթը ձերն է, ասմունքը ձերն է, ամեն ինչը ձերն է ժողովուրդ, բայց պիտի խնդրեմ ճիշտ հասկանաք, այն ինչ որ տեսանք Եռաբլուրում, ձեզ երևի ինքնիշխան պետություն չի էլ հասնում, ձեզ երևի նվիրյալ չի հասնում, ձեզ անդրադարձ է հասնում, որ դուք Անդրանիկ Սուրբ Զորավարի անեծքը ձեր վրայից դեռ չեք հանել, սա ուղղակի հիշեցնում եմ, դուք իրավունք չունեիք նրա շիրիմը, բերեիք այդ հողը, որ ուզեք չուզեք տալիս եք, դուք չեք հասկանում, դուք մեղայի պիտի գաք, ծնկաչոք, դուք ովքեր էնպես եք արել, որ այդ երկրորդ բրիգադան չմտնի առաջի բրիգադից հետո, հենց Ջեբրայիլի օպերացիայի մասին է խոսքս։ Դուք չեք հասկանում հանգին ազգ, որ ժամանակն է լռելու։ Իմաստուն գտնվենք, միայն խոսելու չէ, լռել և լսելու էլ պահը գտնենք։ Լավ, Պահյայի Բահբանյաց ազգս հայոց, Եվս երգիրս Հայաստանյա Ծնթովանի Սուրբ և պատվական Խաչովը Քրիստոսի, Փառքը անվան հոր և որդվո և հոգուն Սրբո, ամեն, Գարեգին երկրորդ, ազգս անհովիվ թողնելըտ, քո գարան մորթիով գայլերի ցանցը, որ աշխարով մեկ առաջնորդած տեղադրել ես և համակերպել փող լվանալու մեջ, թե լռել և խոսելու մեջ,
Ուրեմն այս համայնքների մեջ որևէ միտեղ չկար մի առաջնորդ, որ կանգներ ասեր ի վասն հավատո, վասն հայրենիած, ես խորանս լեռներում պիտի դնեմ, ոստիկաններից լեռների կխնդրեմ իրավունք, փայտետուն վանք կշինեմ, եւ աղոտ կսար Աստված կբերեմ փրկություն իմ ազգիս հոգի աչքերը բանալու համար, թե ինչա կատարվում նրա գլխին։ Չգտնվեց որևէ մի առաջնորդ, Հովնան, Մուշեղ, չգիտեմ, Լիբանանում, բոլորը ուրտեղ նայում ես կամ դաշնակի թեմի դրացունա, կամ Գարեգին բի մաֆիոզները։ Այդ է որտեղ է մեր բուն գլխավոր խնդիրը։ Մեր հավատքի տներն են ներխուժել առաջին, դրա համար այսօր Պուտինն է դարձել պապա շատերիդ։ No, մենք հայրենիք չունենք զիջելու անգիններ։ Առաջին մոդյուլը, որը որ շարժում դեպի ինչ որ պետքա եւ գործողություն ինչպես որ պետքա ռազմական առումով կայացրել են, կայացնում են տղաները, աղջիկները, պիտի ավելի մաստեր անեն, որպեսզի անցնենք երկրորդ մոդյուլը, այսինքն դա դիրքավորման եւ նրա անվտանգությունը ապահովելու վարժություններ են, ռազմական գիտություն ու վարժության մասին է խոսքը, տղաներ, աղջիկներ ժամանակը մի կորցրեք, աղջիկներ միացեք մեզ, հայ կանանց ու աղջիկների բրիգադան, շատ հզոր ալինելու խոստանում եմ եւ երբ մրցույթները հաղթեք, այն ժամանակ կիմանաք, որ ընդունակ եք միայն Շուշին չի, ընդունակ եք մեզ հետ Վան մտնելու անգին քույրեր, Աստված օրհնի բոլորիդ, կտեսնվենք վաղը մոմավարության ժամանակ, Գլենդելի արտակարգ մեր հիպատոսարանի շենքի առջև, ողջույններս մեր պատվարժան Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր հիպատոս պարոն Արմեն Բարբությանին։ Ես կրիտիկալ խոսող եմ այո շատերի հանդեպ, բայց ես իմ տեղը եւ իմ քաշը եւ իմ ավակներին շատ լավ գիտեմ։ Աստված օրհնի ազգս, եկեղեցիս ազգս եւ իմ ինքնիշխան հայոց պետականությունը։ Բարի գիշեր անգին։